Գարուն այնքան ծաղիկ է վառել, Գարուն այնպես պայծառ է կրկին, Ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, Ուզում եմ անուշ փայփայել մեկին, Այնպես գկվող է երեկոն անապ, Ծաղիկներն այնպես նազով են փակվում, Շուրջս վառված է մի անուշ տագնապ, Մի նոր հուզում է սիրտս մրկում, Անտես զանգերի կարկաչն եմ լսում, Իմ բացված սրտում հնչում է մի երգ, Կարծես թե մեկը ինձ է երազում, Կարծես կանչում է ինձ մի քնքուշ ձերք. Երգում եք ամեն, լալի սնորից, Անհույս ու անվերջը մխկտում է նա, Այս մութ գիշերում այնքան կաթախից, Այնքան տրտունջ ու գանգատ կա հիմա, Իմ դուրն է ծեծում քամեն խոլական, Իմ պատերի տակ է ծում է անվերջ, Մեղմիվ երգում է մեղեդին լալկան, Ոռնում ամայի փողոցների մեջ, Փախչում է հեռուն թրիչքով անտես, Դառնում է անկարճիչով խելագոր, Ահաբեկում է և կանչում է քեզ, Հեծ կլտում է խեղջ, անզոր ու տկար։ Եվ անպատմելի ցավով է լցված այդ երգը անանց հուսահատության։ Մթին գիշերում իմ սիրտը խոցված, լացը հուսաբեկ ավերված իմ տան։ Երգում է քամին, լալի սնորից, անհույս ու անվերջը մխկտում է նա, Այս մութ գիշերում այնքան կաթախից, այնքան տրտունջ ու գանգատ կա հիմա։ Այսօր եղիր քրոջ պես, անչար, մաքուր ու գթոտ, գրկենք իրար ու նստենք, նստենք մինչև առավոտ։ Այսօր եղիր որպես մայր, բարի, քնքուշ, նրբազգաց, նստիր խաղաղ մահճիս մոտ, մութ գիշերին հետս լաց։ Ամոքիր դու իմ ցաված, սիրտս, սիրով քո ամբից, այն մոռացված, մոռացված, հեքիաթները պատմիրից։ Խաղաղ գիշերով դու կգաս ինձ մոտ, քնքուշ ձեռներդ ես կհամբուրեմ, կցրեմ կյանքի հուշերը ցավոտ ու հեքիաթային լույսեր կվառեմ։ Երկար մազերդ կարձակես ազատ, հիվանդ գլուխդ կդնես կրծքիս, կլինես քնքուշ, մոտիկ, հարազատ, Անուշ խոսքերով կդյութես հոգիս, բայց առ աշխարում կլինենք մենակ, ցավ կյանքի մեռնող լույսերից խափված, գերազենք անհուշ, անվերջ ու անհակ, հեքիաթ աշխարում, առհավետ կապված։ Մոռանալ, մոռանալ, ամեն ինչ, ամեն ինչ մոռանալ, չսիրել, չխորհել, չափսոսալ, հեռանալ, այս տանջող, այս ճնշող ցավի մեջ, գիշերում այս անշող, արդյոք կա իրիկվա մոռացման, մոռացման ոսկեշող։ Մի վարկյան ամենից հեռանալ, ամենին մոռանալ, խավարում, ցավերում քարանալ մեն միայն, մոռանալ, մոռանալ ամեն ինչ, ամենին մոռանալ, չսիրել, չտենչալ, չկանչել, հեռանալ։